Ծարգո վարչապետ, համաժողովի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ։ Առաջիկա խորհրդարանական ընտրությունները նախընտրական շրջանը լավ հնարավորություն է հաշվետու լինելու մեր քաղաքացիների առաջ, ներկայացնելով անցած տարիների կատարած աշխատանքը։ Ակնհայտ է, որ մեր քաղաքական թիմը վերջին տարիների ընթացքում կատարել է ահռելի աշխատանք պետության ու հասարակության կենսագործունեության բոլոր ոլորտներում առանց բացառության։ Իհարկե մեծ է գայթակղությունը թվարկել այդ ամբողջը, սակայն ցանկանում եմ խոսել մեր ամենակարևոր ձեռքբերումներից մեկի՝ ժողովրդավարության մասին։ Ժողովրդավարությունը մեր քաղաքական գործունեության առանցքն է, որը երբեք չի եղել արտաքին ցուցադրության ատրիբուտ կամ իրավիճակով թելադրված ձևականություն։ Այն մեր երկրի զարգացման ռազմավարական տեսլականն է։ Այն երկբա է, որ Հայաստանի նման պետությունների համար հենց ժողովրդավարությունն է այն միջոցն ու միջավայրը, որ հնարավորություն է տալիս մրցակցային պայմաններում բացահայտել երկրի եւ հասարակության ամբողջ պոտենցիալը, ստեղծել սոցիալ-տնտեսական եւ անվտանգային կուռ ու ճկուն համակարգ։ Նախորդող ժամանակներում մեզ համոզում էին, որ Հայաստանը ոչ ժողովրդավարական երկիր է, քանի որ ժողովրդավարության փոխարեն անվտանգություն է կառուցում, որ ժողովրդավարությունը զիջել են հանուն անվտանգության։ Սակայն իրականությունը ցույց տվեց հակառակը, որ հենց ժողովրդավարության զիջումն է հանգեցնել անվտանգության զիջման, որ հենց ժողովրդավարության զիջումն է բերել համատարած կոռուպցիայի, տնտեսության անկման, կրթության եւ մշակույթի դեգրադացման, ընտրությունների կեղծման, բանակի թուլացման եւ արդյունքում անվտանգության խաթարման եւ ինքնիշխանության զիջման։ Հաշվի առնելով վերը նշվածը, այս տարիների ընթացքում մենք հավատարիմ ենք մնացել ժողովրդավարության սկզբունքներին, իսկ վերջին տարիներին ինստիտուցիոնալ բարեփոխումներն այն ավելի են ամրապնդել, որի գնահատականները տալիս են նաև միջազգային հեղինակավոր կառույցներն իրենց ամենամյա զեկույցներում։ Ժողովրդավարությունը նաև պատասխանատվություն է։ Եթե մենք ուզում ենք, որ Հայաստանում լինի իրական ժողովրդավարություն, ապա նախ եւ առաջ ինքներս պետք է լինենք այդ մշակույթի կրողը, մեր քաղաքական թիմի ներսում, մեր ամենօրյա աշխատանքում։ Մենք ելնում ենք այն սկզբունքից, որ խորհրդարանական կառավարման համակարգում, որտեղ ավելի շատ քաղաքական կուսակցություններն են վերցնում պատասխանատվություն երկրի կառավարման հարցում, առանց ներկուսակցական, ներքին ժողովրդավարության հնարավոր չէ կառուցել լիարժեք եւ ամբողջական ժողովրդավարություն։ Ուստի ներքին ժողովրդավարության զարգացումն անխուսափելի եւ պարտադիր գործընթաց է։ Այս համատեքստում հատկապես կառանձնացնեի քաղաքացիական պայմանագիր կուսակցության աննախադեպ նախաձեռնությունը 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների համամասնական ցուցակը ձևավորել ներքին ընտրությունների միջոցով։ Այս նախաձեռնությունը նաև մարտահրավեր կամ կոչ էր այն քաղաքական ուժերին, ովքեր ամեն օր խոսում են ժողովրդավարությունից, խոսքից անցնել գործի, հետևել մեր օրինակին եւ ներքին ընտրություններով ձևավորել սեփական համամասնական ցուցակը։ Կասկած չկա, որ կուսակցությունները, որոնք կառավարվում են ոչ ժողովրդավարական, ավտորիտար սկզբունքով, չեն կարող այլ կերպ առաջնորդվել, եթե մի օր նրանք հայտնվեն իշխանության ղեկին։ Այսինքն կարող ենք փաստել, որ ներկուսակցական ժողովրդավարությունը ուղիղ համեմատական է պետության ժողովրդավարությանը։ Որպես կին քաղաքական գործիչ կարող եմ փաստել, որ մեր քաղաքական ուժի ժողովրդավարական ցուցիչներից է նաև կանանց ակտիվ մասնակցությունը համամասնական ցուցակում, ինչպես նաև կառավարության կազմում նրանց լայն ներկայացվածությունը։ Մեծարգո վարչապետ, համաժողովի հարգելի մասնակիցներ։ Իհարկե բազմաթիվ են օրինակները, որոնք կարելի է թվարկել, բայց այն երկբա է, որ մեր կողմից առաջ քաշված իրական Հայաստանի գաղափարախոսության հենասյուներից մեկը հենց ժողովրդավարությունն է, որ իրական անկախության, իրական խաղաղության, իրական անվտանգության, իրական զարգացման գրավականն է եւ որից մենք չենք հրաժարվելու։ Այս գիտակցումով բոլորիս մաղթում եմ բարի ընթացք, թիմային աշխատանք եւ անսակարկելի հաղթանակ առաջիկա խորհրդարանական ընտրություններում։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։